Մանկապարտեզի բացման առիթով ես անվնասիմ մոտեցա հետևյալ նկատառումով, որովհետև Մարզպետի և նախարարի հետ կարճ խոսակցություն ունեցանք հետևյալի մասին, և մենք հիմա իմացա, որ նաև յուղի ճանապարհի կառուցման մրցույթը կայացել է, և նաև մանկապարտեզի բակի բարեկարգման աշխատանքները կշարունակվեն, այսինքն մայրուղուց մինչև յուղ ես տարի ենք ավարտում, թե այսինքն հիմա խնդիրը հետևյալն է, մայրուղուց մինչև գյուղ ունենանք բարեկարգ ճանապարհ, գյուղի մեջ արդեն ճանապարհը բավականին լավն է, մանկապարտեզի հարցը լուծված է, դպրոցում ոնց որ թե մեծ հարցեր չունենք, լուծված է դպրոցի հարցերը, և մեզ մնում է, որ մեր երեխաները սովորեն, մեր երեխաները նորանոր հմտություններ ձեռք բերեն, և մեր երեխաները ամենակարևորը պատրաստվեն լինել Հայաստանի Հանրապետության հպարտ և արժանապատիվ քաղաքացի, որը ապրում է քաղաք միջավայրում և որը սեփական քաղաքացիների համար երջանկություն և բարեկեցություն կառուցելու առաջնային միջոցն է։ Շնորհակալություն եմ հայտնում կատարված աշխատանքի համար, բայց ինչպես ասվեց, ամենամեծ աշխատանքը դեռ առջևում է, միջայլոց ասեմ, ես ճանապարհին բավականին շատ անմշակ հողեր տեսա, պետք է նաև դրա պատճառները հասկանան, որ ոչ մի քառակուսի մետր Արարատյան դաշտում պատկերացնում եք անմշակ հողերը, դա շատ զարմանալի տեսարան է, բայց ենթադրում եմ դրա համար կան պատճառներ, մենք պետք է այդ պատճառների մեջ խորամուխ լինեն, որպեսզի ամեն քառակուսի մետրից մենք կարողանանք ստանալ բերք, բարիք, և որովհետև դրանից է կախված, այո, մեր երկրի նկատմամբ տիրոջ մեր զգացումը։ Կրկին շնորհավոր Հանրապետության օր և շնորհավոր մանկապարտեզի օրը։ Շնորհակալություն։ Այսինքն բանում կունենանք դպրոցում էլ նախակրթարան, սա կլինի ըստ էության կրտսերների համար, նախակրթարան, իսկ նախակրթարան ինչքան երեխայի համար։
standarde, միջև 25 եվրո։ Մեր տնից միջև մեր կենտրոնականը ընդամենը 400 մետր է, այդ ճանապարհը ահավոր է, այդ ճանապարհը սարքելու հետ մեկտեղ մեր ճանապարհն է, էլի մցրեք մեջը։ Չէ, երկրորդական ճանապարհը ահավոր չէ։ Մցրեք մեջը, ուղղակի քանի անգամ շուռ գալուց է եղել, ախեն կինս հազիվ է պահել, ուղղակի խնդրում եմ, այդ հարցը աջակցի։ Երկրորդական լուծում քար էր, էլի ասվան չի, քանդված է անիվների համար, շատ լավ, կգան կնայենք ուսումնասիրենք, լուծում կտանք։ Բանի, մենակ իրանց տունը չի, չէ՞։ Չէ, դա էլի տներ, փողոց է։ Ահա դա փողոց է, բնակիչներ կա, երկրորդական փողոց է, հա։ Սալար կենք։ Գյուղի մյուս բոլոր փողոցներն այդ վիճակի են։ Դե հերթով պետք է սալար կենք, չէ՞, սկսենք իրանց փողոց։ Սկսենք։ Շնորհակալ։ Բա այդ ինչի բանը, ահագին հով տեսավոր չի ուշադրում։ Մենակ մի բան ասեմ, շնորհավորում եմ ձեր մաստան տեղումսա ձեր ելույթը, ապրեք, հալալա։ Սենց վարճապես ունենանք, ուրեմն աշխարհը չունի։ Ապագան որած մեկ կա, ուրեմն կա։ Դառնա որ մենակ ելույթով չի, որ ելույթով ներ մի սախ արծեր։ Դե ավելա է դեպի։ Հույս ունեք որ լավ ա։ Հույս ունի, հույս ունի։ Ճանապարհը ճանապարհը հստացել ենք։ Բայց մենակ աշխատեք մի քիչ շուտ, երկու հանիք չեն կա, այ ճանապարհը կանանք։
բայց ասում եմ չէ տարել ենք հարցողում ենք ճանապարհը հա բերքը սաբոր հելա ոսա բերքը հա միջև էս տարվա բերքը սուտ թող սկսեն համալանը միջև բերքը միջև աշուն հաստատ չէ հա էլի բերքը 3 ահա 3-4-ից ցողած երկար է չէ 3-4 բա մեկ որ հանգիստ եկակ երկար է փոքր բաթը չէ միջև մայրուղի ես անդեմ մատ քոչը մայրուրը չէ քոչը որտեղ որտեղ մատ քոչը 4 կիլոմետր 3-4 կիլոմետր քոչը մեկից բացանում է այդ անկախի կողքեր արևելյան էլի արծա բանում գյուղում բան կա այդ քարտով բանով տեղադրեն շատ ավ բան բանները ոչ թե ես բանկի աշխատող եմ դարձել արշավի ջան ցավի քարտերը տանեմ սանեմ բերվել եմ դալը մի հանեք արևտուր արևտուր չկա մեր գյուղում չկա այդ արևտուր բանը Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова